ձախից աջ են գրելուց գնում, աջ ձեռքով են գրում եւ կնքելուց հետո աջ ձեռքով են կնքել։ Իսկ ովքեր որ ձախից աջ են գնում, սեմական ժողովուրդները, հрьяաները, ինչպես նաեւ պարսիկները, մյուսները արաբները, իրենք ձախ ձեռքով են կնքել, բայց ամուսնական մատանին ինչու է դրվում ձախ ձեռքին, որտեղ սիրտը ձախ կողմում է, մարդը սրտով է սիրում եւ զարկերակային ամենաուժեղ արունը անցնում է մատնեմատով։ Դրա համար դնում են մատնեմատին, ձախ ձեռքի մատնեմատին, դրա սա է ամբողջ խորհուրդը։ Եվ ասում է հագցրեք նրան նոր կոշիկները եւ ասում է որ ուրախ լինենք, որովհետեւ իմ որդին մեռած էր եւ կենդանացավ, կորած էր եւ գտնվեց եւ սկսեցին ուրախանալ։ Հայրը ընդունում է իր հայրական տանը եւ մեզ թվում է թե առակը այստեղից պիտի վերջանա, բայց առակը այսպես չի վերջանում, որովհետեւ ինքը շարունակություն ունի եւ վերջում ձեզ կպատմեմ մի հետաքրքիր բան, թե ինչի համար է այս առակը նաեւ պատմվել։ Եվ ավակ որդին, որ ագարակում էր եւ միշտ գալիս էր եւ տանը մոտեցավ, լսեց երգերի եւ պարերի ձայնը եւ իր մոտ կանչելով ծառաներից մեկին հարցրեց թե այդ ինչ է։ Եվ սա նրան ասաց. քո եղբայրը եկել է եւ քո հայրը մորթեց պարարտ եզը, որովհետեւ ողջ առողջ ընդունեց նրան։ Ուրեմն եզի խորհուրդը շատ մեկնիչներ կապել են Քրիստոսի հետ, որ Քրիստոսը այն գառը, որ մորթվել է մարդկության համար։ Բայց այստեղ միշտ դա անդրադառնալ ասեմ, որ հին ժամանակ եւ այդպես է նաեւ հիմա, երբ որ ունեն, այսինքն հոտեր եւ կենթանիներ, այն ամենալավին միշտ պահում է, չէ՞, կամ նոր տարվան մորթելու համար, կամ ինչ որ ասում է, չէ՞, որդուս պիտի պսակեմ եւ այլն։ Եվ այդպես նաեւ հայկական ավանդական հարսանիքների մեջ կա, չէ՞, փեսացու եւ մսացու, այդպես ցուլի հետ կապված երգեր կան։ Սա ինչ է խորհրդանշում, որ ամենալավը պահվել է ամենալավ առիթի համար։ Երբ որ հայրը եզը մորթում է, նշանակում է դրանից ուրախ առիթ չկար։ Տարվա երևի ամենաուրախ առիթն էր, որ իր որդին ետ է վերադարձել։ Դրա համար եզը մորթում է։ Երբ որ ծառան մոտենում է ավակ որդուն, միանգամից դա է պատմում։ Ասում է քո եղբայրն եկել է եւ եզը մորթեցին, ոնց որ դարակազմիկ իրադարձությունը դա էր, էլի, որ ինքը պատմում է։ Սա արեցին եւ ինչ է պատասխանում։ Նա բարկացավ եւ չէր ուզում ներս մտնել, իսկ հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան։ Որդին պատասխանեց եւ ասաց հորը. այս քանի տարի է որ ծառայում եմ քեզ եւ երբեք քո հրամանները զանց չեմ արել։ Ինձ երբեք մի ուլ չտվիր, որ բարեկամներիս հետ ուրախություն անեի։ Երբ եկավ քո այդ որդին, որը քո ունեցվածքը կերավ, պոռնիկների հետ պարարտ եզը նրա համար մորթեցիր։ Հայրը նրան ասաց. որդյակ դու միշտ ինձ հետ ես եւ ամեն ինչ որ իմն է, նաեւ քոնն է։ Բայց պետք է ուրախ լինել եւ ցնծալ, որովհետեւ քո այս եղբայրը մեռած էր եւ կենդանացավ, կորած էր եւ գտնվեց։ Ուրեմն ավակ որդին միանգամից տխրում է եւ չի ուզում ներս մտնել անգամ։ Եվ ինքն ասում է եւ ես իմ ընկերների հետ ուզում եի ուրախություն անել, դու մի ուլ չտվեցիր ինձ։ Այսինքն ինչպես եղավ, որ անառակը եւ ինքը լավ գիտեր եղբայրն ինչ կյանքով է ապրել, ինքն ասում է, չէ՞, ինքը շվայտ կյանքով է ապրել եւ հիմա հետ է եկել այն ամենակենտրոնական բանը, որ պահել է իր բոլորիս համար, մորթեցիր եւ իր դժգոհությունն է հայտնում եւ հայրը շատ հետաքրքիր տողեր ասում է որդիս այն ինչ որ իմն է նաեւ քոնն է, որովհետեւ ավակ որդին է միշտ ստանում ժառանգությունը, դրա համար է ասում եւ ասում է պետք է ուրախ լինել, որովհետեւ իմ այս որդին մեռած էր եւ կենդանություն առավ, կորած էր եւ գտնվեց։ Հիմա առակի ամբողջ իմաստը եւ պատմելու նյութը ինչ կապ ունի նաեւ մեր կյանքի հետ եւ ինչու համար է սա պատմվում։ Նախ այնտեղ կանգնած էին հрьяաներ եւ Քրիստոս իրենց բաներ ուզում հասկացնել։ Ավակ որդին դրանք հрьяաներն են։ Կրտսեր որդին դա մենք ենք։ Այսինքն նրանք, ովքեր որ ոչ հрья են։ Եվ Քրիստոս երբ որ ասում է ավակ որդին տխրեց, դա նշանակում է որ Աստված մեզ ավելի շատ սիրեց։ Եվ Քրիստոս մեզ ավելի շատ սիրեց, չէ՞, որտեղ մենք հрья չենք, բայց մեզ կանչեց քրիստոնեության, որովհետեւ մենք իր ընտրյալ ազգից չենք, այսպես ասած, բայց ինքը մեզ տվեց առաջինը քրիստոնեություն։ Դա միայն հայ ազգին չի վերաբերում, բոլոր նրանց, ովքեր որ անհավատ են, այսինքն ովքեր Քրիստոսին չէին ճանաչում։ Հայրը դա երկնավոր հայրն է, որ որդիների մեջ խտրություն չի դնում։ Եվ ինչ է ասում, ասում է այն ինչ որ իմն է, դա նաև քոնն է։ Օրենքը, պատվիրանը, ամբողջ Աստվածաշունչը դա հрьяաներին է եւ իրենց տվածն է։ Եվ դրա համար ասում է ինչը որ իմն է նաև քոնն է, դա նշանակում է որ քոնն է այդ ժառանգությունը։ Հիմա Աստվածաշունչը ինչ լեզվով գրված չէ, եբրայերեն է գրված։ Հրեաները ազգ են, թե որպես հրեությունը կրում է ուրիշը։ Չէ, հрьяաները ազգ են, եթե հрьяայի մոտ այդպես բան ասես, առնվազն կխաչի քեզ։ Եթե դու իր ազգությունը չընդունես, ինչու որովհետև իրանք ամենահին ազգերից են
եւ իրանք միշտ ընդունում են, որ ազգը կարա գոյատևի, բայց հրեությունը, այսինքն հրեությունն է կարևոր, քո ասածն է դա, թե ազգն է կարևոր։ Ուրեմն դա անբաժանելի է իրարից, հрьян չի կարա հրեությունը չընդունի կամ հрьян չի կարա հրեությունից դուրս ապրի, այսպես է։ Հիմա կան հрья քրիստոնյաներ, որոնք չեն ընդունվում հրեական լավ մասայի կողմից, այսինքն ուժեղ մասայի կողմից չեն ընդունվում, ինչի որովհետև իրենք այսպես ասած իրենց դավաճանած են համարվում, ոնց որ մեկը կյանքի խոսքից լինի կամ ինչ որ մի տեղից անընդհատ հայրենասիրությունից խոսա, դու ասես գիտեմ էլի քո կրոնական պատկանելությունը, ինչ ես այդքան հայրենասիրությունից խոսում։ Այսինքն դու իրան բացատրես, որ չի կարա հայ եւ քրիստոնեությունը առանձին լինեն։ Եվ դա նաեւ մեր եկեղեցու գաղափարախոսությունը հայ եւ քրիստոնեությունը միասին են։ Երբ որ հայերին բռնել են օտարերկրյա նվաճողները, Սելջուկ թուրքերը մնացածները, չէ՞, իրանք ինչի են միանգամից սպանել, կամ ցեղասպանության ժամանակ ինչի են միանգամից սպանել, որովհետև այդտեղ հայ հասկացողությունը չէր, այդտեղ քրիստոնյա հասկացողությունն էր։ Եթե հայը վերջացավ, թե քրիստոնյա է։ Եվ սա է, որ հрьян հրեությունից պետք է առանձին չլինի։ Դե հիմա ուրիշ է, որ Եվրոպայում եւ այլ տեղերում ապրելիս ունեն իրենք բազմաթիվ տարբեր ճյուղավորումներ, քրիստոնյա հրեաներ, չգիտեմ, ավանդապահներ, սեֆարդիներ եւ մնացածներ, բայց այդ այդքան էական չի։ Հիմա դա ավակ որդին էր, որը տրտմեց։ Եվ ասեմ, որ հрья քրիստոնյաներն էլ են իրանք այսօր տխրում, թե ինչի պիտի, ասենք, հեթանոսները ներառվեն այդ քրիստոնեության մեջ, այսինքն առաջինը, էլի, հեթանոս նկատի ունեմ մեզ, էլի, ովքեր որ ինչ ենք ապրում, չէ՞, մինչև երրորդ դարը, մինչև քրիստոնեության ընդունելը ապրում ենք հեթանոս կրոնով։ Եվ ինչու պիտի մենք ընդունելի լինենք Աստծուց առավել եւ Աստված ինքը մոտեցավ եւ մեզ համբուրեց։ Այդպես է, եթե Գրիգոր Լուսավորչին չուղարկեր, Գրիգոր Լուսավորիչը մեր համբույրն էր։ Այսինքն մոտեցավ Աստված համբուրեց չէ, ինքը որդուն կրծեր։ Գրիգոր Լուսավորչին եթե Աստված չուղարկեր եւ ընդհանրապես առաքյալներին եթե չու, դա մեր համբույրներն են, որ տվեց Աստված մեզ ասելով եկեք իմ գիրկը եւ ձեզ ասեմ, որ առաջի քրիստոնյա երկրները այնտեղ են, որտեղ ես նաեւ բանակում եմ ծառայել Քարվաճառում Դադի վանքը, հենց Դադո առաքյալի վանքը առաջին սրբավայրերն են եւ Սյունիքում ժայռերի մեջ ինչու է այդպես եղել, որովհետեւ ծպտված են ապրել եւ հետաքրքիր է, որ այդ առաջին դարի քրիստոնյաները դժվար կյանքով ոնց են կարողացել այդքան ժայռերի մեջ ապրել ու գոյատևել։ Ու գոյատևել են այդ մոտ 300 տարի մինչեւ քրիստոնեություն ընդունումը իրանք ծպտված փոխանցել են այդ ամեն ինչը։ Հիմա այսա կոչվում է ինչա կոչվում, այսա կոչվում է արդեն ազգայնականություն, այսինքն որ իրենց համար կրոնը առաջինն է եղել, որ այդ կրոնը պիտի անպայման փոխանցվեր ու 300 տարի իրանք փոխանցել են, ոնց որ հрьяն է փոխանցում։ Ձեզ մետակի բան ասեմ, 2000 տարի իրանք պետություն չեն ունեցել եւ իրանք փոխանցել են երգը, երաժշտությունը, ավանդական արժեքները, արմատական արժեքները, բայց այսօր մենակ չքաղաքականացնեք էլի, այսօր մեր երկրում այնպիսի բաներ է կատարվում, որ ասենք մեզ համար այդքան էլ հայեցի չի։ Հիմա բանակում ինչ է ես զինվորների հետ խոսում։ Երբ որ տեսնում եմ զինվորները այդպես մեր տղաների պես տենց հեռախոսի մեջ են եւ ինչ չեն լսում երբեմն կամ կարևոր բանի են պատասխանում, զինվորներին ասում են լավ, հիմա դու առավոտից իրիկուն, ասենք օրինակի համար տարված ես հեռախոսով, հա։ Ասում եմ SSS բաները հեռախոսի ֆունկցիաներն եմ ասում կամ չգիտեմ սոցկայքերը, հա, ասում եմ դե դրանք իշխան սարկավագնել ունի, հիմա խնդում են զինվորները բանման էլի, որ զորամասի գնդերեսնես, ասում եմ այ դու գիտես, բայց էսի գրականությունից հարցես տալիս չկա, պատմությունից հարցես տալիս չկա, լեզվից հարցես տալիս չկա, ռազմագիտությունից հարցես տալի մի կերպ կմկմալով է պատասխանում։ Ասում եմ նայ, եթե դու զինվոր ես կամ այնտեղ կա ներքին ծառայության կանոնագիրք, որ զինվորը իր պարտականությունները էջուկես է, այդ էջուկեսն էլ երբեմն զինվորներ կան անգիր չգիտեն։ Հիմա, եթե դու զինվոր ես, քո պարտականությունները պիտի իմանաս, որը պիտի չխանգարի քո ժամանակակից տեխնոլոգիաներից օգտվելուց։ Եթե իշխան սարկավակը օրինակի համար, ես կներեք, որ ինձ եմ օրինակ բերում, գիտի հայոց պատմություն, հայոց լեզու, հայոց մշակույթ գրականություն, դա չի խանգարում ինձ Facebook-ից եւ Instagram-ից օգտվելու։ Այսինքն, ես գիտեմ ինչն է իմ համար արմատական, ես գիտեմ ինչն է իմ համար կարևոր, որ արժեքն է մնայուն։ Դու պիտի այդ ամեն ինչը ունենաս, որտեղ դու հայ ես, որտեղ քո լեզուն, մշակույթը եւ ժառանգությունը դու պիտի իմանաս։ Ոչինչ։ Իմացի մենակ հայոց լեզուն, իմացի մենակ հայ գրականությունը, լավ, իմացի մենակ պատմությունը, իմացի մենակ քո մասնագիտությունը, ասենք դու ծրագրավորող ես, լավ, շատ ուժեղ է ծրագրավորման բանի մեջ, բայց ամենայն դեպս չի կարելի ոչինչից ուժեղ չլինել, պիտի մի բանից գոնե ուժեղ լինես, եւ այսօր ուղղորդված կրթությունը շատ կարեւոր է,
ասեմ։ Ես ընդունում եմ բազմակողմանի կրթությունը, բայց քանի որ ժամանակը սուղ է եւ աշխարհի գիտության ճյուղերը անընդհատ տրոհվում են, անընդհատ բաժանվում են, այդտեղից առաջանում է նաեւ կրթության կարեւորությունը մասնագիտացված խոր ուղղությամբ գնալու։ Հիմա օրինակ ես մագիստրատուրայում սովորել եմ աստվածաշնչագիտություն, ես երբեք չեմ փոշմանել, որ ավելի խորացված այդ ուղղությամբ եմ գնացել եւ ես զգացի, որ բանակում դա ինձ խիստ անհրաժեշտ էր։ Հիմա դուք էլ ձեր մասնագիտության մեջ կարող եք ձեր խոր ուղղվածությունը սովորել, բայց լավ սովորեք։ Մեր եբրայերեն դասախոսն ասում է մի բան արեք, բայց լավ արեք։ Հիմա սրա մասն է խոսքը։ Հիմա ինչ կապ ուներ ավակ եւ կրտսեր որդին նաեւ մեզ հետ։ Մենք էլ մեր կյանքում այդ որ նոր ասեցի պատարակի հետ կապված այդ սովի պայերը լինում է էլի որ ապրում ենք։ Շատ է լինում որ ապրում ենք։ Ես հոգեվորական եմ, երբեմն հոգեվոր զգեստը ասում համեցի հարազատս։ Հոգեվոր զգեստը հագնում է ճիշտ է ամեն օր, գրեթե ամեն օր, բայց նույնիսկ խորհրդատվության, չգիտեմ, հոգեվոր գիտելիքների փոխանցման կամ սիրտդ ինչ որ մեկի առաջ բացելու կարիքը դու ինքդ ես ունենում, դու ինքդ ես ներողված լինում։ Երբեմն լինում էր ծառայության ընթացքում, ասենք 800 հոգու դու ես իրանց հետ զրուցում, մխիթարում, ինչ որ խոսք ասում, տրամադրում, առավել ես օրինակ պատերազմի ժամանակ, բայց երբեմն գալիս ես տուն ու դու դրա կարիքը ունես, էլի, քո մոտ առաջանում, որ ինչ որ մեկը քեզ հետ խոսի։ Հիմա առակը, անառակ որդու առակը որքանով է կապվում նաև մեր կյանքում, մենք շատ լավ գիտենք, որ շեղվում ենք նաև Աստծուց եւ դա չի լինում խաբել։ Հիմա ես կարող եք ասել 3 բան մարդու օրգանիզմ, որ չի խաբում դիմացինին։ Ինչն է, որ չի խաբում, գիտեք, աչքերը 1, էլ ինչն է, որ չի խաբում։ Ուղեղը, աչքերը եւ մյուսը ինչն է, որ չի խաբում։ Ստամոքսը, ուղեղը եւ Ստամոքսը, ուղեղը եւ աչքերը չեն խաբում եւ միմեզիսը, այսինքն շարժման հոգեբանությունը որսում են միմիկայով եւ ամենաուժեղը աչքերով։ Ինչու, որտեղ ստամոքսն ուղեղը չի երևում, դժվար է իմանալ ոնց է խաբում, աչքերը երևում է եւ աչքերը խառնվում են իրար, կամ ինչ որ մի բան ստում է կամ չի ստում։ Այդ 3 բանը չի խաբում եւ հավատացեք, այդպիսի բան նաեւ հոգեվոր դաշտում կա, հոգեվոր զգայարաններում կա, երբ որ մի բան մենք անում ենք, լավ էլ գիտենք, որ մենք էդի վատ ենք անում։ Այսինքն մենք ինքներս մեզ տրամադրում ենք, մենք որ մի բան անում ենք, լավ էլ գիտենք, որ մենք մեզ խաբում ենք, այսինքն պիտի չանենք Աստծո առաջ այդ ամեն ինչը, բայց անում ենք։ Եվ ամենակարևոր պահը այս առակի մեջ, ամենակարևոր բանը զիջելու եւ ասում է խելքի եկավ, չէ՞։ Սա հունարենը շատ ուժեղ բառ ունի, այստեղ ասեմ, հունարենով շատ հետեգա։ Մետանոեո, այդպես է կոչվում։ Մետա նշանակում է նորից, վրա, եւ նոեո նուս բառից է միտք, այսինքն վերա թազա միտք ստացավ։ Այստեղ, այսինքն ինչ է ասում, որոնց որ ասեց հին պատմուճանը հանեք նորը գցեք վրան։ Այդպես էլ ինքը բառը ասում է մետանոեո, այսինքն ապաշխարեց, այսինքն ապաշխարություն բառը հունարենից է գալիս եւ իր հին միտքը նորը եղավ, նոր մտքով։ Ամենակարևոր բանը մեր կյանքում այդ մեկնակետն է։ Այդ մեկնակետը շատ կարևոր է։ Երբ մենք պիտի հասկանանք, որ այս ինչ բանը սխալ արեցինք։ Երբ որ հասկացանք սխալ արեցինք, դրանից հետո պիտի մեր միտքը, այսինքն երբ որ մետանոեո եղավ, թազա մտքի եկավ, սկսում է այդտեղից ապաշխարությունը։ Սկսում ենք արդեն Աստծուն մոտենալ։ Աշխարհի դի ֆորմատ անելու է։ Կարո՞ղ ես համատեսել, ասենք Windows 7-ը 10-ը դառնում, ոնց է։ Հիմա ասեմ ձեզ մի ծիծաղեք, ժամանակակից աստվածաբանություն էլ կա, որ ինքը տեղեկատվական տեխնոլոգիաներով է բացատրում հոգևոր մթնոլորտը եւ ընդհանրապես յուրաքանչյուր մարդու հետ բազմակողմանի պիտի կարողանաս շատ լավ կլինի, որ այնքան զարգացնես իր տերմիններով բացատրես։ Հիմա ասեմ, կա, այո, նմանություն կա, որ թարմացում է, չէ։ Հեռախոսները մեր չէ, գալիս է, չէ, по обновлению։ Այնպես։ Հիմա այդ թարմացումները, որ հեռախոսը սկսում է կամ կախել, iPhone-ը սովորաբար, կամ ավելի լավ աշխատել։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, համենայն դեպս փոփոխություն է կրում, նույնը չի մնում, եւ դա մետանոեոն է, մտքից է սկսում ամեն ինչ, եւ ինձ թվում է բոլորդ ինձ հետ համաձայն եք, որ
մտքի կոնտրոլը, մտքի պայքարը ամենաուժեղ պայքարն է։ Զգացական դաշտը, մարդու էմոցիոնալ դաշտը ոչինչ է մտքի պայքարի դիմաց։ Եթե միտքը իրեն կենտրոնացրեց տվյալ ուղղությամբ դա մոռանալու, եթե միտքը կենտրոնացրեց այդ ամեն ինչը անելու, եթե միտքը տվեց նպատակասլացություն ու կամք, վստահաբար մարդու մարմինը անելու է ինչ որ միտքն է անում։ Այսինքն ուղեղն ամենակարևորն է։ Եվ հիմա մեր կյանքում ինքներդ ձեզ հարց տվեք, ինչքան է լինում հաճախակի, որ մենք այդ պահին ոչ որ մի բան սխալ ենք արել, հիմա կգամ նաև մարդ-մարդ հարաբերությանը, ինչու որտեղ ավակ որդին մարդ-մարդ հարաբերությունն է, որ մենք ինքներս, ասենք, Աստծու դեմ մեղք գործածնելուց հետո, ասենք, իրոք սխալ գործեցինք, էլի քանի անգամ է եղել, որ օրինակ մենք ապաշխարենք, քանի անգամ է եղել, որ ասենք, չէ, էլի ճիշտ չարեցի, կամ ինչ-որ մի ձև փորձենք հավել այդ մեղքերը։ Եվ ամենակարևորը մյուսը, խնդրեմ համեցեք։ Եվ ամենակարևորը մյուսը ընկեր հարաբերությունն է եւ դիմացինի հետ հարաբերությունը։ Ուրեմն ավակ որդին եղբայր էր եւ ինքը չպիտի տխրեր, որտեւ իր եղբայրը հետ էր եկել, բայց ինքը ինչի տխրեց, կարող եք ասել։ Ինչի օրինակ ավակ որդին ինչի տխրեց, որ կրծերը հետ էր եկել։ Մասնաբաժնի հետ կապված, հա։ Այո, վախեցավ իր բաժինը կորցնելուց։ Պատակ ասածաշրջան ոչ մի բան այդպես պրիմիտիվ չի։ Այո, ավակ որդին վախեցավ, որ եկել է եւ ինքը լավ գիտեր, երբ որ հայրը ասեց դու պիտի ուրախ լինես, որ եկել է, ասում է դու գիտես, որ նա այդ ամբողջ գումարը մսխել է ու վատնել է, այսինքն լավ էլ գիտեր ավակ որդին ինչ արել կրծերը, դրա ինքը հորը պատասխանում է։ Եվ երբ որ ինքը գիտեր, որ վատ կյանքով ապրել եւ այդ ամբողջ գումարը մսխել է, ինքը գիտեր, որ հետ է եկել, վախեցավ ինչի համար, նյութական կարողության, որ շուտով իրենն էլ կվերցնի եւ քանի որ հայրը իրեն ավելի շատ է սիրում, իր բաժին ժառանգությունն էլ կտիրանա։ Սա մեր կողքի ապրող այն մարդիկ են, ովքեր այնքան էլ մեր լավը չեն ցանկանում։ Չնայած որ ամենամոտ գույներով է, չէ, ներկայացնում Աստվածաշունչը ավակ եղբայր։ Այո, եւ կարող է լինել, որ մեր ավակ եղբայրները նույնիսկ մեր ավակ եղբայրները կամ մեր քույրերը, չգիտեմ, այդպես վատ պահեր ունենան։ Եվ մեր ծնողները հետբեր են, չէ, մեր ծնողները միշտ ընտանիքում բալանսը միշտ պահում են, չէ, երեխեքի մեջ եւ դարձի են բերում։ Այդպես, այսինքն ուզում է, որ ավակ որդին չլինի այդպես եւ ամենակարևորը նյութականից ինքը կախում չունենա։ Ինքը լինի այնպես, որ պիտի սիրագորով ընդուներ։ Հիմա ավակ որդու եւ կրծել որդու հարաբերությունները նման են նաև մարդ-մարդ հարաբերությանը։ Ուրեմն Աստվածաշունչը նոր կտակարանի վերջանում Հովհաննես Առաքյալը իր ընդհանրական թղթերի մեջ շատ հետաքրքիր մի հատ բան ասում է նա ով որ եղբոր իր տեսնում է եւ չի հավատում նրան եւ բարիք չի անում նրան, ոնց կարող է Աստծուն որ չի տեսնում հավատալ։ Տեսեք ինչ աբսուրդի բան է, չէ՞ ասում։ Ոնց որ մարդը կարող է ամեն իր ամբողջ սրտի ցանկությունով Աստծուն հավատալ, բայց դիմացին չհավատալ, որովհետև Աստված անձնամխելի է, Աստծու նկատմամբ հավատքը եւ կապվածությունը ամեն ինչից վեր է։ Պատական չի ասում, որ Քրիստոս ասում է, չէ, պիտի սիրես քո Տեր Աստծուն եւ երկրորդ պատվիրանը սրան նման է, պիտի սիրես քո դիմացին։ Սկզբից վերևն է ասում, միշտ Աստվածաշունչում երբ կարդում եք ուշադիր եղեք։ Միշտ երկինքն է ասում նոր երկիրը, միշտ վերևն է ասում նոր ներքևը։ Հիմա այսպես երկուսը լավ է ասում։ Սիրես քո Տեր Աստծուն եւ սիրես քո դիմացին, այսինքն քո կողքինը եւ սկզբում վերևին է։ Հիմա եթե Աստված վերևում է եւ ամենագլխավորն է, ո՞նց է որ Հովհաննես Առաքյալն ասում է այդ տողերը թե պիտի եթե Աստծուն չես տեսնում, ո՞նց կարող ես հավատալ, եթե քո եղբորը տեսնում ես ու չես հավատում։ Հավատացեք Հովհաննես Առաքյալը ավելի ռեալ իրականություն է մեզ բերում, որովհետեւ ումա պետք է մարդը ինքը տեսնում է ինչ-որ մեկին կարիքի մեջ, ինչ-որ մեկին դժվարության մեջ կամ ինչ-որ մի բանով մեկին կարող է օգնել, բայց ինքը չի օգնում, ինքը չի հասնում, ինքը չի կարեկցում։ Մի քիչ խոսենք այս առօրյայի մեր ծառացած խնդիրների մասին։ Առանց քաղաքականացնելու իհարկե։ Հիմա մեր երկիրը դժվար իրավիճակում է հայտնվել։ Ես քաղաքական վերլուծություն չեմ անում, բայց ասեմ։ Ինչու՞։ Երբ տարիներ առաջ Վազգեն Սարգսյանը հավաքում էր բոլոր ժողովրդին հասարակությանը բանակ ուղարկելու համար եւ իրենց ասում էր Վազգեն Սարգսյանը, որ բոլորը պիտի գնաք բանակ, բացառություն չկա,
Արցախի հողը պիտի ազատագրվի եւ բոլորը ելան, կեսը փախավ, կեսը գնաց, կեսը չգնաց, ինչպես որ եղավ, բայց Արցախի հողը ազատագրվեց։ Հիմա բանակը դարձավ կանոնավոր, այն ժամանակ բանակ չկար։ Եվ կայունացավ ամեն ինչ, զինվորականները աշխատավարձով, հիմնականում բարձր աշխատավարձով, եւ զինվորականության ձևավորելուց հետո, երբ սկսեց այս պատերազմը, օրինակ հասարակության ներսի շերտի խավի մեջ, համ բանակում լինելով, համ հասարակության մեջ, ես ինչ էի լսում։ Ես լսում էի, որ ժողովուրդն ասում էր, եղբայր, մենք 30 տարի հարկ ենք վճարում։ 30 տարի այդ հարկերից պետական եկամուտներից նախարարության բյուջեն, ձեզ գաղտնիք ասեմ, 1/3 մասն է ամբողջ բյուջեի, 30 քանի տոկոս։ Եվ հատկացվում է բանակին, այսինքն երկրի պաշտպանությունը առաջնահերթ կարևորություն ունի։ Եվ եթե այդ գումարը հատկացվում այդ ամեն ինչը տրվում է, եւ եթե զինվորականը պարտք է իր պատասխանատվությունը ոչ միայն այդ բանկոմատի քարտը մտցնի եւ ուրախանա, որ այդքան աշխատավարձ նստել է երրանիշ թվերով, այլև ինքը գիտի, որ զինվորական է դարձել, նաեւ որ գալու է այդ ժամանակը, որ պատերազմ է լինելու։ Սա չի մեզ ազատում հայրենիքի նկատմամբ պարտքից եւ պատասխանատվությունից։ Ինչ ճիշտն է, բոլորիս պարտք եւ պատասխանատվությունն էր հայրենիքը կամ հայրենիքի համար այդ օրերին ինչ որ բան անելը, չէ՞, բայց մի ժամանակ է պիտի հասկանանք, որ ժողովուրդն էլ է ճիշտ ասում։ Եթե այն ժամանակ օրինակ կանոնավոր բանակ չկար, հիմա կանոնավոր բանակ կա։ Դե այս պարագայում պետք է մեր մեծ հույսը լինի կանոնավոր բանակի վրա, որտեղ ինքը 30 տարի ինչ անում, տկնում է, աշխատում է, հարկամուծում եւ բոլորը իրենց մենք դժգոհում ենք, չէ՞, մեր որ մաքուր եւ կեղտոտ աշխատավարձերը համեմատում ենք իրար, անկեղծ։ Ասում ես ինչքան փող է գնում էլի, այսինքն որ վերցնում են, չէ՞, այդ բանից։ Հնաների վերաբերյալ նույն բանն ասում եմ, ձեռքը երբեք չի կարող ոտքին ասել դու ինձ պետք չես։ Եվ ասում եմ ոտքը չի կարող ասել մարդու աչքին դու ինձ պետք չես։ Եվ այդ բոլորը միասին գումարվելով որ կազմվում է մարդը։ Այս պարագայում, օրինակ մեր երկրի առաջացած ծառացած խնդիրները նաև բխում էին այդտեղից։ Հասարակությունը ասում էր, եթե ես 30 տարի դժվարություն եմ ունեցել, իմ մասին ոչ ոք չի մտածել, ոչ ոք իմ մասին հոգ չի տարել, հիմա դուք ուզում եք, որ մի կոչով ես գնամ միանգամից ռազմաճակատ։ Ես չեմ գնա ռազմաճակատ։ Շատերի մտածելակերպն էսպիսին էր։ Այսինքն, երբ օրինակ Արայիկ Հարությունյանն ասեց, որ մենք Շուշից 5 կիլոմետր հեռավորության վրա ենք գտնվում, հասարակությունը շոկի մեջ հայտնվեց, նախ չենք սպասում դրան, եւ երկրորդն էլ ժողովուրդը մտածեց, որ այսքան տարի ինձ, ասենք, այս չեն արել, այն չեն արել, այն չեն արել, ես հիմա ինչի պիտի գնամ իրենց մի կոչով, երբ իրանք լավ էին ապրում, բայց ես վատ էի ապրում։ Հիմա առանց քաղաքականացնելու սա բերենք հոգևոր դաշտ։ Դա նրանից է, որ ավակ որդու պես իրենք չեն ուրախացել, իրենք ուրախացել են, որ հասարակությունը ինչքան կարողացել է կեղեքված ապրել, աղքատ ապրել, դժվար ապրել, վատ ապրել։ Իրենք ուրախացել են, այսինքն ինչպես կարող է մարդը ուրախանալ նույն հասարակության մեջ, երբ ինքը օրինակի համար վարի $500,000 մեքենա կամ, չգիտեմ, $300,000 մեքենա, եւ այդ հասարակության մեջ այդ կարգի վատ ապրողներ կան։ Եթե որևիցե մեկը վարի միջին-չափի, այսինքն մեքենա, ինչ որ մի սովորական տեղաշարժության համար ոչ մեկ չի խոսա դրա մասին։ Սա գալիս է ինչից, որ հասարակություն եւ կառավարողներ կամ որոշ մասսա առաջացել էր ուժեղ անջրպետ, այսինքն կիսվել էր, առաջացել էր ավակ որդի եւ կրտսեր որդի հակամարտությունը։ Բայց ի տարբերություն Աստվածաշնչի կրտսեր որդու մենք ոչինչ չենք արել, որ դրա համար ապաշխարենք։ Հիմա այսի մեր դաշտ բերելով ինչ եմ ուզում ասել, որ մենք պատասխանատու ենք մեր կողքի ապրող մարդկանց համար։ Մենք պատասխանատու ենք բոլորի համար, եթե այսօր մեկը լավ չի անում իր աշխատանքը, ինքը մտածում է, որ շեֆը չտեսավ կամ ինչ-որ մի բան չեղավ կամ ինչ-որ մի բան անցավ, դա հայավարի չէ, սխցրեցինք անցավ, բայց դա այդպես չի, հասարակության բանից դուրս է գալիս դա։ Եվ միևնույն ժամանակ անարդարություններն էլ ենք նկատում, որ մեկը առավոտից իրիկուն աշխատում չարչարում, ասում է, այն մյուսն էլ այդպես չի աշխատում, ու ասում է նույնն եք վայելում։ Այո, դա էլ է սխալ։ Ես Հայր Սուրբից խոսք գնաց Գևորգ Հայր Գարեգինի գիտես ինչն է շատ սիրում ջեմարանում։ Բացարձակ խտրականություններ դնում։ Լավ սովորեց, վատ սովորեց, լավ երգողեց, վատ երգողեց, եւ ինքը այդպես էր վարվում եւ իրենից մեր մեջ մնաց այդպես։ Իր սերնդի հոգեվորականներ տենց սովորեցինք, որ դա ճիշտն է։ Եթե դա այդպես չլինի, հասարակություն չի կառուցվի։ Ոնց կարա 9-ից 6 կամ թեկուզ իր աշխատանքային ժամին շատ լավ աշխատող մարդը, ասենք, հավասար դասվի նրա հետ, որ ընդամենը մի ժամ աշխատում։ Ոչ, պիտի պատժես նրան։ Բայց այտենց արագ էլ կա, չէ՞, ասում է
Արը այգեպանը հելավ դուրս կանչեց մեկին Այո, 10 մնասը, 5 մնաս, 10 մնաս տվեց, հա։ հետո մի ժամ հետո հելավ մեկին, հետո հելավ են մեկին կանչեց 5-ը եւ 1-ը, 10-ը, 5-ը եւ 1-ը։ Ես նայում նրան թե ես քո հետ խոսացել եմ, ասենք 5000 դրամ էլի, դու ինչ ես նայում թե ես մյուսին ինչքան եմ տա Այո, շատ ճիշտ ես ասում։ Հիմա այդ ավակ եւ կրծեր որդու հետ կապը նաեւ դա է մեր հասարակության մեջ։ Ես ուզում եմ որ բոլորս նաեւ մտածենք սրա մասին, որ մեր հասարակությունը դժվարին հասարակություն է, որովհետեւ խնդիրներ եւ դժվարություններ շատ ունի։ Եվ այսօր օրինակ եկել եք դասի, չէ, որից մի բան քաղելու, ինձնից կամ մեկս մյուսից որևիցե մի բան սովորելու, ես էլ ձեզնից սովորելու եւ գոնե այսօր օրինակ մտածենք այս ուղղությամբ։ Միշտ գիտեք մեր մոտ ինչ չի հաջողվում, որովհետեւ մենք լսում ենք ու գնում ենք նորից նույն կյանքով ենք ապրում։ Ասենք պատերազմը ավարտվել է, հասարակությունը նորից նույն ձևը ապրում, ոնց որ ոչ զոհերներ եղել, ոչ հասարակությունը, ոչ բան։ Ասենք նույն հաճույքները, նույն վայելքները, չգիտեմ, նույն ոնց որ ապրում են, այդ ձև էլ ապրում են, ոնց մտածելակերպով ոնց էին ապրում, նույն մտածելակերպով ապրում են, բայց այդպես պիտի չլինի։ Եվ հիմա ձեզ ասեմ, որ դրա կարիքը կա առաջներտին շատ այս թեմաները անդադ խոսում, կրթությունից սկսելու, քաղաքակրթությունից սկսելու, մի տեղից պիտի սկսի։ Չգիտեմ մեկնակետը որն է, բայց մի տեղից պիտի սկսի։ Եվ ամենալավ բանը դա ընտանիքից սկսելն է։ Հիմա օրինակ եթե դուք մտածում եք, հիմա դե հարևանը չունե որա մի քիչ անգյալ է, դրա համար չունե որա, չգիտեմ, այս մեկի մի քիչ էս կոմա կամ էս ինչ բանը չի ստասում, ձեր շրջապատից սկսեք։ Ձեր ընկերների մեջ էլ կան մարդիկ, որոնց կարող եք փոխել, չէ։ Ես օրինակ անձամբ սպաներից 7-ից 8 հոգու ծխելը հարգել եմ տվել։ Ոնց։ Զորը բռնել եմ, հետս տարել եմ սպորտզալ, իրենք սկսել են պարապել ու ծխելը թարգել են։ Այսինքն դու ինքդ քո միջավայրում կարող ես փոխել։ Զինվորների մեջ մթնոլորտը փոխել եմ։ Օրինակ ինչու։ Ես կաներ եկել է որ մենակ իմ վրա եմ օրինակ բերում, հանկարծ չմտածեք այսպես մեծամտություն, օրինակ։ Հրամանատարի մոտեցա, ասեցի իմ ծառայության վայրում հրամանտար ուզում եք մատուռ սարքենք։ Դե պրոյեկտ բանման ներկայացրու նոր, ասեցի լավ, այդ պրոյեկտը հանեցի, դե հիմա ինչ պիտի անենք, ուստա կանչենք բանման, ասենց ասեց կամազիրը։ Հաջորդ օրն եկավ տեսավ գրոդնոսկի կանգնած առանց սևի առանց բանի բանվորական շորերով այդ ֆունդամենտը քանդե բրծել եմ արդեն 40 քառակուսի ֆունդամենտը մատուռի Միկելիկով նայեց բան տեսա մենակ ես եմ աշխատում եւ այդպես 3-4 ամիս ես զինվորներ առաջ ճարտարապետ առանց ոչինչ բան այդ մատուռի միջև գմբեթ հասանք պատերազմը ցավոք խոչընդոտեց պատերազմի ժամանակ իսատ մնաց եւ առաջիկայում շարունակվի վստահաբար շինարարությունը բայց ինչ եմ ուզում ասել զինվորները նույնպես ապշեցին երբ ինձ տեսան որ ես քաղաքացիական համազգեստով եմ եւ բոլորը զարմացան որ ինձ տեսան որ ես եկել եմ ուտեղ աշխատում եմ առավոտից իրիկուն այդ ֆիզիկական ծանր գործը անում եմ որովհետեւ դու ինքդ կարող ես փոխել քո միջավայրը պարտադիր չի որ այդ գործի մեջ այդպես եմ ես եղել բայց հիմա մեր աշխատանքի վայրում ինչքան այդպիսի դեպքեր կա դուք ասեք ինչքան այդպիսի բաներ կա որ կարելի է չգիտեմ երբ մեկը չի անում ոչինչ դու արա երբ մեկը բան չի անում դու այդ ամեն ինչը փոխի ու դու զգում ես որ դու փոխում ես քո միջավայրը դու քո մթնոլորտը փոխում ես եւ դա կարող է լինի աշխատանքի վայրը եւ դա կարող է լինի քո ընկերական միջավայրը եւ ամենակարևորը կարող է լինի քո ընտանիքը որովհետեւ քո ընտանիքն էլ է ասում է սկզբում որ փոքր էի, չէ, հայտնի այդպեսի տող կա, մտածում եմ թե ամբողջ աշխարհը կարամ փոխեմ, հետո մի քիչ մեծացա, ասացի դե լավ, գոնե իմ երկիրը փոխեմ, հետո այդպես հասնում եմ մինչև իր ընտանիքին, ասում եմ եւ վերջում հասկացա, որ ինքս ինձ չեմ կարող փոխել։ Այո, այդպես է։ Մեծ մի բռնեք, որ մեծ բռնելը, այսպես ասած, վերև գնալը, դա շատ կարեւոր է, նպատակասլացությունը եւ առաջընթացի համար է, բայց շատ մեծամտաբար մեծ մի բռնեք։ Հիմա մեր հասարակությունը ինչի պարտվեց։ Նա ձեզ ասեմ Երբ առաջի անգամ բարձրացա դիքեր, Սևանա լճի հակառակ կողմն ենք լրիվ պահում, ռազմաճակատում։ Այդ ծանր ցուրտ էլի, sense -30 ու 2 մետր ձուն, որ խրվում ես, այդ նայում ես, ասում ես, պայմանագրայինները ոնց են ծառայում, ոնց ինչ գնով են մարդիկ ընտանիք պահում։ Այդ ամեն ինչը որ տեսնում ես, դու հասկանում ես, որ հասարակության մեջ դից հեչ մեկը չկա, որ այս մարդկանցով հետաքրքրվում է, կամ այս սահմանով հետաքրքրվում է։ Դա միայն հարկ տալը կամ չգիտեմ, այդ պետական բյուջե փոխ տալը չի էլի։ Օրինակի համար
Երբ պատերազմ մեր հասարակության մեջ գնամերի արի սիրեմն է, ամենաշատ բանը, էլի ուշացած է, միշտ ամեն։ Հիմա որ մենք բայրակտար ենք պատրաստում կամ ԱԹՍ ենք պատրաստում, հեսա մի 10 տարուց ռոբոտների պատերազմը։ Հետո միջև հասնենք ռոբոտների միշտ հետընկած ենք, էլի։ Եվ ինչի՞ց է դա, որովհետև չունենք տեխնոլոգիական հեղափոխություն, որտեղ չունենք ուժեղ կրթություն, որտեղ չունենք ուժեղ զարգացվածություն, միշտ հետ ենք։ Երբ մի փուլը գալիս ենք, այն մյուսն անցնում է։ Ուրեմն, երբ պատերազմը սկսեց, պատերազմի երկրորդ օրը իմ դուսեցին Էջմիածնից հսկայական քանակության պագրիշկաներ հասցրեց Վարդենից, որ քաղաքապետարանի հայտ էլ տեղ չկար, քաղաքապետը պագրիշկեքի մեջով էր դում քաղաքապետարան։ Ես նայեցի այդ պագրիշկաներին ու գիտեք ինչ մտածեցի, իմ ծառայության առաջին օրերը հիշեցի, որ այդ պայմանագրերների հետ խոսում էի այդ սարերի վրա այդ ծնին այդ մառոզին, իրանք ասում էին Շանսարկովակ ոչ մեկ էլ չի մտածում, որ թե կարելի է պագրիշկա բերել, ինչ-որ մի բան անել, չէ՞, պես պատերազմի ժամանակ ամբողջ Հայաստանը պագրիշկա ուտելիք ու բաներ, ասենք այնքան դեղ էին բերել, որ մինչև պատալով բանը հոսպիտալը շարել ենք, որ հոսպիտալի պետն ասում էր իշխան ջան, մի բերել, խնդրում եմ, այդ դեղը մի բեր։ Զանգում եմ, ասում եմ հարազատներ, այս դեղի տեղը մի հատ զանգեք էլի ինձ, ասեք ուրիշ բանի կարիք կա։ Մի մենակ դեղ ուտելիք, այնքան սիգարետ են բերել, մինչև հիմա ծխում են երևի զինվորները։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, իրոք չէին մտածում այն ժամանակ, ոչ մեկ չէր մտածում, եւ ես չգիտեմ, այդ դիրքերից կարող է իջնեի ու գա Երևան, ասենք չէ, Երևանում չէ, զգում եմ շարժը բան, ակտիվությունը բան, ասում ես, ասենք ինչա կատարում այնտեղ եւ մտածում ես, որ բացի հարկ տալուց եւ մնացած բաներից մենք էլի մտածելու բաներ ունենք, էլի կարևոր բաներ ունենք, մենակ դիրքերը եւ երկրի ամրությունը չի, ամեն ինչ է, կրթությունն է, աշխատասիրությունն է, նպատակասլացությունն է, այդ ամեն ինչը շատ կարևոր է մեր հասարակության մեջ։ Ես գիտեմ, որ ղեկավարությունը մեր երկրի ղեկավարությանը միայն չի վերաբերում, մեր աշխատանքի ղեկավարությունը մնացած տեղերը բոլոր ոլորտներում լավ չեն վերաբերվում մեզ, ըստ գնահատանքի ես ինչ ասեցի, չէ, հատիկ Հայրսուրբին ինչ ենք սիրում, հատիկ էր վերաբերվում։ Երբ դու ասում ես գնամ տուն Հայրսուրբ, ջեմարանում ասում էր գնա 3 օրով, մի օրով էր ուզում։ Բայց երբ որ չեպեշնիկ էր մոտենում ջեմարանի ուսանողներից, ասում էր ոչ միայն չես գնա, այլև առաջիկա 3 ամիսը կմնաս ջեմարանում։ Այո, դա ուրախացնում էր քեզ, ոչ թե որ ընկերդ այդպես է, դու զգում ես, որ դու գնահատված ես։ Եվ այդպես պիտի լինի նաև մեր հասարակության մեջ։ Հիմա առակի եւ հոգեվոր ոլորտի կապը ինչ կապ ունի այսօր մեր ապրելու հետ։ Մենք էլ ունենք այդ խնդիրները, քանի մարդը ապրում է այդ խնդիրը ունի։ Քանի մարդը բերանում շունչ կա, ինքը շնչում է, արտաշնչում է, կյանքի պայքարը սկսվել է եւ իզուր չի որ ասում է այդ դժվար է առաջի շունչն է, չէ՞, ոնց է առաջի շունչը, ասում են բան է, չէ՞, դի ճվա երեխան, չէ՞, շունչը, եւ վերջի շունչն էլ ինչա, թեվավոր խոսք կա, չէ՞, հայերենում, ասում է շունչը փչեց, այսինքն մահացավ։ Առաջին շունչն է եւ վերջին շունչը, այդքան է, շնչի շունչ է մարդու կյանքը եւ մեր հասարակության մեջ, ընդհանրապես մարդկության մեջ, եթե արդեն առաջի շունչը փչել ես, վերջեցավ, կյանքի պայքարը, գոյա պայքարը սկսում է, եւ պիտի լինես ավելի ուժեղ, ավելի համառ, ավելի համարձակ։ Հիմա այսօրվա մեր հոգևոր քաղվածքը ինչ է, որ մենք գոնե մի բանով փոխենք մեր շրջապատը, գոնե մի բանով փոխենք մեր հասարակությունը, գոնե մի բանով մենք էլ մեր ներդրում ունենանք։ Մենակ խնդրում եմ, բոլոր չգնաք ցույցի մասնակցեք, այս բանից հետո փոխելը դա միայն ցույցով չէ։ Փոխելը դա մտածելակերպն է, դա հորիզոնն է եւ ամենակարևորը մարդու արարքներն են։ Մետանոեոն է։ Փոխելը դա նոր միտքն է, նոր գաղափար ստանալն է։ Այսքանը հուսով եմ ուսուցանելի էր մեզ համար, թե առակը, թե իր պատմությունը։ Վստահ եմ տուն գնալուց հետո իմ ասած ձևով չեք անի, էլի որ լսեցինք, խոսեցինք, չգիտեմ, մեզ ոնց է, մաման կամ պապան խոսում են քո վրա, հա, հետո նորից քո ասածն ես անում։ Հա, այդպես չի լինի, վստահ եմ, եւ Էս էլ այն բարագանա, որ հիմա մենք խոսենք, զրուցենք, էլի չեք ելնի ու հասարակության մեջ նույնիսկ է գոնե մի բան կորոշեք փոխել, ամեն անգամ մի փոքր բան փոխելով վստահաբար փոխվում է, մեր կյանքում ամեն ինչ փոխվում է։ Եվ համառ եղեք, նպատակասլաց եղեք, շուտ մի նահանջեք, շուտ մի հանձնվեք եւ հասկացեք, որ անառակ որդու պես ռուսերեն բառով ուդարները մեզ ուժեղացնում են, հարվածները մեզ ուժեղացնում են, ամենաուժեղ մարզիկինքը նոկաուտի ենթարկվում է, չգիտեմ, Մայք Թայսոնը, օրինակ ես բռնցքամարտ սիրում եմ, սպորտ սիրում եմ, Մայք Թայսոնը 20 տարեկանում աշխարհի բացարձակ չեմպիոն է եղել 5 անգամ անընդմեջ, այդպիսի այդ տարիքում այդպիսի բան չի եղել, բայց ինքը գիտեք ինչի է պարտվել, ասեմ ինչի է պարտվել,
Երբ Մայք Թայսոնը աշխարհի բացարձակ չեմպիոն եղել 5 քաշային կարգում, ինքը սկսել է թմրադեղով զբաղվել եւ ինքը սկսել է բոքսին ուշադրություն չդարձնել։ Ինչի՞։ Մոտիվացիա չի ունեցել։ Ընկել է մոտիվացիայից, այսինքն առաջինը նուսը, մետանոյը, միտքն է իր մտքի կոնտրոլի համար ինչի համար էի ասում, միտքն է իր ծուլացել, այլ ոչ մի բանի չկա հասնելու տեղ։ Ու ինքը նոկաուտի է ենթարկվում։ Այսինքն սա մեր կյանքի օրինակն է։ Եվ կրծեր որդի նոկաուտի է ենթարկվում։ Ինքը չէր մտածում, որ այդ փողը այդպես արագ կծախսվի։ Հոգևոր դաշտում էլ է, չէ՞, դες ասենք գալիս ենք ինչ որ մի երկու բան իմանում ենք, մի երկու քարոզելի լսում ենք, ինչ որ արդեն ոնց որ հիմա օրինակ խոսքի շատ ենք գալիս այս դասերին կամ քարոզներին, մի քանի բան լսում ենք, արդեն մեր համար նորություն չի, ու սենց ոնց որ բան լինի, էլի, էլ սովորելու բան չունենք, էլի, մանավանդ ասենք, որ մի քանի տարի եկել ես կամ մի 10 դաս եկել ես, իսկ համար մի տեսակ հետաքրքրությունը կորում է, ինչ, այսինքն քո մոտիվացիան ինչ պիտի լինի, որ հետաքրքրի քեզ այդ ամեն ինչը։ Դե ընդհանրապես Չի պիտի հոգևոր այդ բանը, եթե դու գիտես, ասենք օրինակ անառակ որդու առակն է, չէ՞, ասում։ Հա։ Ասենք ամեն տարի այս օրը, Կիրակի օրը անառակ որդու առակի մասին պատարակ է լինում, մարդիկ կան 10 տարի, 20 տարի գալիս են, չէ՞, եկեղեցի ու ամեն տարի այդ օրը ասում են, հա, լավ է, գիտենք այս առակը բան։ Բայց ինչ է ամեն տարի մեզ ինքը նոր ինչ է ասում։ Բայց ամեն հոգի յուրովի է մեկնաբանում։ Չէ, հիմա քեզ ասեմ, Ոնց է բանը առաջ, ինչ որ բետոնացած վիճակ առաջանում, ոնց որ զարգանալու տեղ չունես։ ասեմ քեզ, որ նախ ասեմ առաջին հերթին, ինչը որ մի բան անընդհատ անում ես հոգնեցնում է, կապ չունի, ինչ ուզում է լինի, իսկ հոգևոր ոլորտը լինի։ Ասենք չես կարող ամեն օր նույն ժամը եկեղեցի գնաս, չէ, դրա սովնել է ժամանակ պահանջում, չգիտեմ, օրինակ մարդիկ ինչից են հոգնում, որ աշխատանքի տեղը նորից նույն դեմքերը, նորից նույն մարդիկ ձանձրանում են անընդհատ նույն գործից, նույն բանից, բայց այս շարունակականության մեջ է կյանքը, անկախ ամեն ինչից, թե հոգևոր ոլորտում եւ թե մյուս ոլորտներում։ Հիմա օրինակի համար Սուրբ Գիրքը ինչի համար է գրվել։ Սուրբ Գիրքը 2000 տարվա պատմությունը մինչև, այսինքն սկզբից մինչև Մովսեսից մինչև Քրիստոս մոտ ընդգրկում է 15-րդ դարի 1500 տարվա պատմություն մինչև Քրիստոս եւ առաքյալն 1500 տարվա պատմությունը գրվել է սերունդների, որ դու զգաս սերունդների շարունակականությունը Սուրբ Գրքում Աստված ոնց է խոսում սերունդների հետ։ Հիմա քեզ մի հետաքրքիր բան ասեմ։ Մարդու կյանքը բավարար է ամբողջ անցալելու համար, թե ոչ։ Միանշանակ ոչ։ Ինչու՞։ Որովհետև քո կյանքում կա երևույթ, որ մի անգամ ընդամենը կատարվում, ու շատ քեզ համար դա հետաքրքիր է, եւ կա մի երևույթ, որ կարող է քո ամբողջ կյանքում, որ դու ապրես, չկատարվի։ Հիմա բմարտությանը ոնց է հայտնի դառնում։ Այսինքն մյուս սերնդին կարող է լինի, այն մյուս սերնդին կարող է լինի։ Դրա համար Սուրբ Գիրքը գրում է Աստծո պատմությունը 1500 տարվա այդ բոլոր նահապետներ, մարգարեներ, ինչի, որովհետև միանման չի Աստված բոլորի հետ գործում։ Հիմա եթե քահանան ամեն տարի նույն Կիրակի, նույն ձև թեկուզ ինքը խոսում է, քո համար ձանձրալի է, բայց սերունդը փոխվում է, շարունակականությունը փոխվում է։ Եվ ինչն է քո համար նորություն, քո համար նորությունը կարող է լինի քո ներսի արժևորումը։ Այսինքն ամեն տարի դու վստահաբար նույն ձև չես նայում կյանքին։ Ամեն տարի մի հատ առաջընթաց է լինում, չգիտեմ, մի տարի նյութական առաջընթաց է լինում, մի տարի, չգիտեմ, ամուսնանում ես, մի տարի քեզի փոքր տղուտերն ես դնում, մի տարի մեծ, մի տարի մեծ, մի տարի էդ էլ է օրինակ, բոլորը եւ այդպես ինքդ քեզ ես սկսում, այսինքն առակը նույնն է մնում, դու ես մեծ տղուն գերոջ, որ ասես, բայց իմացա ես եմ որդին։ Իսկ ինչ վերաբերում է, որ անընդհատ նույն բանն է սովորում, դա է պատմությունը, Աստվածաշունչը իր տեղում է, բայց բոլոր սերունդներին հետաքրքիր է։ Ժողովողի գիրքը եւ Հոբի գիրքը աշխարհում գիտեք որրորդ տեղն է, երրորդ ընթերցված գիրքն է, Հոբի գիրքը աշխարհում։ Հիմա ոնց է, որ սերունդները անընդհատ փոխվում են, բայց Հոբի կամ Ժողովողի գիրքը կարդում են։ Ինչի, որովհետեւ նույնն է կյանքը, ասելիքը նույնն է, հետաքրքիր է։ Եվ այդպես դու ես սկսում նորովի արժևորել։ Օրինակ ես անցյալ տարի Ժողովողը բացում էի, կարդում էի, ասում էի, հա, այս ամեն ինչը իմ կյանքում եղել է, պատահել է, բան չէ, մեկ էլ մյուս տարի բացում կարդում ես, այս բաները չէր եղել է, ոնց որ հիշում ես, էլի։ Այսինքն դու մենակ մի մտածի, որ անընդհատ նույն տարի նույն բանը խոսում են կամ նույն առակը քո մեջ դու քո կյանքին էլ է փոփոխություն էլի առաջանում։ Ինձ թվում է ընդունեցիր իմ կարծիքը։ Եվ ինչու է նույն բանը ասվում դարեր շարունակ, կամ ինչի են օրինակ եկեղեցին աղանդներից ավել ընդունում։ Որովհետև աղանդը ունի 70 տարվա ավանդույթ, առավելագույնը։ Լավ, թող լինի 1900, ասենք
70-ականներից, 80-ականներից այդ աղանդը։ Ինքը ունի ընդամենը 40-ից 50 տարվա օրինակ ավանդույթներ, արժեքայնություն, իսկ եկեղեցին ունի 1700 տարվա։ Եվ չի իմանաս եկեղեցում խնդիրներ ու թերություններ չկան այդ 1700 տարվա մեջ։ Երբ Աստվածաշունչը կարդում ես հունարենով եւ եբրայերենով, դու հասկանում ես, թե անկեղծ, ինչքան թերություններ կա մեր ճաշոցի Աստվածաշունչում, ինչքան թերություններ, որտեղ այն ժամանակ երազել են եբրայերեն իմանան։ Եվ մեր դասախոսը նստում էր տառ սովորացնում էր հիերոգլիֆները, մի կերպ լացելով սովորում ենք եւ այդ գիտությունը յուրացնում ենք։ Գրիգոր Տաթևացին, Մովսես Տաթևացին, Գրիգոր Նարեկացին կա երազեն իրենց մեկը սովորացնել եբրայերեն։ Իրանք իմացել են այն, ինչը որ իրենց փոխանցվել է։ Այսինքն հիմա դու զգում ես, որ այո, խնդիրներ կան նաեւ մեր եկեղեցում, թե Աստվածաշնչի, թե չգիտեմ, շատ հարցեր։ Օրինակ հասարակության ամենաշատ տրվող հարցը, ինչու կուսակցությունը չի վերանում, չէ՞։ Ամենաշատ այդ հարցը տալիս է մեր մեջ խոսանք, էլի։ Ինչի չի վերանում կուսակցությունը, որտեղ դա ավանդույթ է, դա ուժ ունի։ Հասկանում ես։ Ողնաշարը չի։ Ողնաշարը դա, եթե կաթոլիկը գա եւ այսօր Հռոմի Պապին չի Հայաստան գալի, դա հեղինակությունն է, որ առաքելական ենք մենք։ Եթե այսօր Հռոմի Պապը գա մեր եկեղեցում ասի, ինչ կա չկա ձեր եկեղեցու ավանդույթներից, դու ասես, բա կուսակցությունը իմացար հանեցինք բան, այդ չի գալու երկրորդ անգամ։ Քո հեղինակությունը ստատուսն ընկնելու ասելու Դու Գրիգոր Նարեկացուն բան արին, չէ՞ իրենք։ հա, ասենք ասելու է ոնց, կուսակցությունը հանեցիք, այս ինչ արմատական բարեփոխում եք արել, հասկանում ես, եւ այդպես արմատները եւ ավանդույթները ուժեղ են։ Ես դա ասել եմ զինվորներին, ասում եմ դուք ուզում եք կապույտ համազգից թաքնեք, ասում են դե կարելի է իշխանսարկավակ բանը, ասենց զորամասում, ասում եմ չեք կարող հագնել, որովհետեւ 30 տարի կանաչը մեր ավանդույթն է, ոչ միայն որ խոտի եւ հողի գույնին է թաքնվելու համար պատերազմական բանի ժամանակ, այլև դա ավանդույթ է։ Չենք կարող բանակի գույներ փոխեն կապույտ, ավանդույթի ուժը ուժեղ է։ Եվ այդպես նաեւ մեր եկեղեցում, մեր Աստվածաշնչում, մեր ամեն ինչում բոլորը չէ որ իդեալական է գնում, բայց այդ ամեն ինչը անկախ ամեն ինչից կարևորը որտեղ ավանդույթ է։ Հիմա մի հատ էլ հարց տամ ու ավարտենք մեր զրույցը կարծրատիպերի եւ ավանդույթների մասին։ Օրինակ ինչ պտուղ կերան Ադամ եւ Եվան դրախտում։ Ահա, դուք խելացի եք, որտեղ գիտեք, տեղյակ եք։ Այո։ Հասարակության մեծամասնությունը, ովքեր որ շատ բան չեն, ասում են խնձոր։ Օրինակ, հա, բայց այնտեղ ասում է պերի, պտուղ, ուղակի պտուղ։ Եվ ինչի համար օրինակ հասարակության մեծամասնությունը գիտի խնձոր կամ ինչի համար միշտ խնձոր պատկերում, չէ՞։ Նկարչության մեջ եմ։ Որտեղ մանրանկարչության մեջ, բանի միջնադարյան նկարչության մեջ վերածննդի 13-րդ 14-րդ դարում այդպես խնձոր է նկարվում եւ խնձորի կարծրատիպը 13-րդ դարից տարածվում ամբողջ աշխարհում։ Հիմա սխալ է խնձորը, թե սխալ չի։ Սխալ։ Բայց դժվար է փոխել դա այդ կարծրատիպը եւ պատկերացրեք ինչքան այսպիսի կարծրատիպեր կա, այս պրիմիտիվ օրինակ բերեցի, որ կան մեր կյանքում։ Մենք ենք մտածում, որ ճիշտ ենք ապրում։ Մենք դες մտածում ենք, որ ճիշտ ենք վարվում։ Մենք մտածում ենք, որ լավ արեցի այս ամեն ինչը որ արեցի ընկերոջ նկատմամբ, մյուսի նկատմամբ, բայց իրականում այդպես չի։ Այլ իսկ եթե Քրիստոսը չփոխել կարծրատիպերը, քրիստոնեությունը կծնվի։ Միանշանակ բոլոր կարծրատիպերը ջարդեց Քրիստոս, այդպես է, այսինքն հին մտածել, հինը նոր դարձրեց, այդպես ասում, չէ, ինքը պատահական չի ասում բանը, նոր գինին, ինչի եկեղեցին չի կա։ նոր տիկերին։ Ուրեմն պիտի հասկանանք ով է անում դա։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը ինչու հեղափոխության մեջ հաջողեց։ Ինչի օրինակ հեղափոխությունը ստացվեց։ Մարդիկ մեղքը սիրում էին։ Հա, չէ, ես առանց քաղաքականացնելու եմ ասում։ Ես լիդերի դերն եմ ասում։ Ինչի օրինակ նախկինով վերանում Ռաֆի Հովհաննիսյան։ Ռաֆի Հովհաննիսյան հավաքեց մոտավորապես 300,000 մարդ, բայց չստացվեց հեղափոխությունը, իսկ Նիկոլ Փաշինյանի մոտ ստացվեց։ Ինչու ստացվեց։ Որտեղ ոչ միայն ժամանակներն էին արդեն հասել, այլ նաև չէ, լիդերի դերը կար, այլ նաև լիդերի առաջնորդի դերը կապ ունի, այսինքն հեղափոխությունը ով է անում, եթե Քրիստոսը հեղափոխությունը մարմատական բարեփոխում անում, այսօր մեր եկեղեցում ով պիտի անի։ Նիկոլը հասարակությանը նման է, Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր որ երկինս ես սուրբ եկեցի անքով, եկես արքայություն քո, եղից ինձ կանքով, որպես երկինս եւ երկրի, ըստ հաց մեր անապազով տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք տուր մերոց սպարտապանած, եւ մի տանես մեզ ոչություն, այլ փրկեղած մեզ իջարեն, զիգր արքայություն, եզրություն եւ փառք հավիտյանս։